Այլևս հնարավոր չէ դիմանալ, եկել է օրը և ժամը, սիրո գործակից։ 2015 թվականին կինոթատրոններում ամենադիտված ֆիլմի, ուստի և 2016-ի ամենասպասված պրեմիերան, հեռուստատեսային և ինտերնետ պրեմիերան։ Այն կկայանա մարտի 12-ին, ժամը 21:00-ին, Արմենիա հեռուստատեսությամբ և Կարգին TV YouTube-ի անալիքով։ Այդ օրը ամբողջ աշխարհի հայերը ժպտալու է։ Սիրո գործակից, երկու օրը որակյալ է և ծիծաղելի։